Bonjour, Mehmet Gulda. Seni Türkçe medike buldum. Utumenk men yevansumenk hajor buldum. Eli yetepetici. Ha? Ha, eko yetepetici. Ne ki toş ben stera mı olası ki ben stera mı olası? Ne ki buldum. Ne sıra? Bura. Heyna, yalnız bazı. Heyna. Ben o çöz hasnanda. Yeah. Helmut Golder, yok. İm hıta, im ahbere, kara barevi. Barevi sadece çoğuyu. Tatsan kajot Golder. Ha, Helmut Golder, Golder. Heyna, most ayrı. Most? Ha. İçap. Kupav geyitmin, hesap uten artın. Mena kıyar oğreli gri. Oyu, tabel. Tabel oluyor da mama çoğuyuz. Resmi kanımız çıktı, lakanı. Hatta bu şüphe sıkı. İlk sünneki yan ansan kajort goldin. Jom ev moteli golda, golda plaja. Mena kıyarov. Ay kupiri kur primum okomun. Լավ ժող, շնորհավորում ենք ստրոգաով, անձան հաջորդ գոլդին։ Ժող մեր մոտ գոլդա, իմ ումանգանք գոլդի տոշկեն։ Հին այլի իրանց բազա։ Ուտում է ուսեր 30, այա վոպշում է ժրել չապի թվերով տղել, շնորավորում ենք իրան ու անսում ենք հաջորդ գոլդին։ Հոր մոտ գոլդա, շարմակում ենք գոլդեն չապ։ Ուտում է ապացնում է կետ, պացնում է կետը, շնորավորում ենք իրան ու անսում ենք հաջորդ գոլդին։ Ու մենք մեկ երեք հատ գոլդը, մեկը ես կերա, մեկը 11 կետ, 11 կետը, մեկն է ինչպես ով կերա, շնորհավորում ենք մեզ, ու ասում ենք հաջորդ գոլդը։ Ու մենք գոլդը, մենք ենք հաջորդ գոլդը։ Հինա, չէ նիշի, մենք ոչ մենք, Ժող մեր մոտ գոլդա, հենա մի հատը կերան մոստր կիլ, այս մեկն է ոնց որ 1000 յաշիկա, հա։ Հա, մնաց այս ռիկաշետին գցեն։ Այս գոլդը սենց մի օպե։ Որ այս ինչ են անում, ժող։ Լավ, շնորհավորում ենք ուտողներին ու անցանք հաջորդ գոլդին։ Շող մեր մոտ կանտեյներա, հեն այչով, շող գոլդի տակը մենակ մենք ենք, մեկ էլ ես ծրանք,
Abris, cheetos, utumeng meng, es boys eto ketar ke batsem konta. Anchang hajort goldi. Jo, hima batsmen konta. Եմ մեզենում հարցանկա դետը։ Շնորավորում ենք մեզ, անսնում ենք հաջորդ գոլդին։ Լող մեր մոտ գոլդ էր որո։ Կեր որ նորո։ Հեն համեքնում էր բազայա։ Մեզ մոտ էր որո։ Անսնենք հաջորդ գոլդին։ Ես նորում եմ ձեզ կերամ միացրեմ եմ ես արդեն հոգնեց եկեք երկանով ավարտեմ ժամը 7-ից նկարում եմ ու հոսով եմ գողքում։ Հաջողություն։